Բարի գալուստ էլեկտրոնային IT հաստատման տեղեկատվական տեսանյութ IHSS-ի հեռախոսային ժամացուցակի համակարգի կամ ՀԺՀ-ի ժամացուցակների հաստատման համար։ IHSS-ի հեռախոսային ժամացուցակի համակարգի վերաբերյալ ընդհանուր օգնություն ստանալու համար խնդրում ենք դիմել IHSS ծառայությունների աջակցության բաժին 866-376-7066 հեռախոսահամարով։ Ընտրեք ձեր նախընտրելի լեզուն, այնուհետև ընտրեք հեռախոսային ժամացուցակ տարբերակը։ Այս տեսանյութում մենք կքննարկենք, թե ինչպես է ստացողը հաստատում ժամացուցակը, օգտագործելով IHSS-ի հեռախոսային ժամացուցակի համակարգը։ Երբ ձեր մատակարարը ժամացուցակ է ներկայացրել ձեր ուսումնասիրման վերանայման համար, կա երկու տարբերակ՝ ուսումնասիրմանը ներկայացված ժամացուցակ մուտք գործելու համար։ Առաջին տարբերակն է TTS-ը կզանգահարի ձեզ տեղեկացնելու, որ ուսումնասիրման ենթակա ժամացուցակ ունեք։ Այն բանից հետո, երբ պատասխանեք TTS-ի հեռախոսազանգին, դուք պետք է մուտք գործեք ձեր հաշիվ։ Դուք դա անում եք մուտքագրելով ձեր 7 նշանոց գործի համարը և ձեր 4 նշանոց գաղտնանիշը։ Երկրորդ եղանակն է, դուք կարող եք զանգահարել TTS ներկայացված ժամացուցակն ուսումնասիրելու համար։ Դուք կարող եք զանգահարել TTS, եթե բաց եք թողել TTS-ից եկած զանգը և չեք ցանկանում սպասել, որ TTS-ը ձեզ նորից զանգահարի ձեր մատակարարի ժամացուցակն ուսումնասիրելու համար։ Ստացողները պետք է զանգահարեն 833, հավաքել EVV կամ 833 342 53 88 հեռախոսահամարներով։ Այդ համարով զանգահարելուց հետո դուք ընտրություն կկատարեք հետևյալ տարբերակներից. Սեղմեք 1 մուտք գործելու համար, սեղմեք 2 ձեր գաղտնանիշը վերականգնելու համար, սեղմեք 3 գրանցման համար, սեղմեք 1 ձեր հաշիվ մուտք գործելու համար։ Խնդրում ենք հաշվի առնել, եթե պատահաբար սխալ թիվ սեղմեք, օրինակ սեղմեք 2 գրանցման համար 3 սեղմելու փոխարեն, դուք կունենաք 9 սեղմելու տարբերակը հիմնական ցանկ վերադառնալու համար։ Հիմնական ցանկից 1 սեղմելուց հետո մուտք գործեք ձեր հաշիվ, մուտքագրելով ձեր 7 նշանոց գործի համարը և ձեր 4 նշանոց գաղտնանիշը։ Ձեր հաշիվ մուտք գործելուց հետո դուք կտեղափոխվեք գործողության ցանկ ձեր մատակարարի ժամացուցակ ուսումնասիրելու համար։ Այս տեսանյութի մեր օրինակում կցուցադրենք այն գործընթացը, երբ TTS-ը զանգահարում է ստացողին։ Մեր ցուցադրությունում ձեր անունը Ջոն Օուքթրի է, և դուք ուսումնասիրում եք ձեր մատակարար Ջեյն Օուքթրի IHSS ժամացուցակը։ Երբ TTS-ը զանգահարի և դուք պատասխանեք զանգին, TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Բարև ձեզ! Սա IHSS հեռախոսային ժամացուցակի համակարգն է։ Ջոն Օուքթրի ուսումնասիրման համար 1 ժամացուցակ կա պատրաստ։ Եթե դուք IHSS կամ WPCS ստացող եք և ցանկանում եք մուտք գործել, խնդրում ենք սեղմել 1։ Եթե ստացողը դուք չեք, սեղմեք 5 այս հեռախոսազանգը սպասման մեջ պահելու համար։ Մինչ դուք կտեղեկացնեք ստացողին զանգի մասին և կբերեք նրան հեռախոսի մոտ։ Քանի որ ստացողը դուք եք, ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա սեղմեք 1։ Երբ համակարգը ճանաչում է ձեզ որպես ստացող, դուք պետք է մուտք գործեք ձեր հաշիվ։ Այդ անելու համար դուք պետք է մուտքագրեք օգտատիրոջ տվյալներ։ TTS-ը ձեզ հրահանգներ կտա։ Դուք ընտրել եք մուտք գործելը։ Մուտքագրեք ձեր 7 նշանոց գործի համարը։ Ձեր գործի համարը առկա է ձեր կողմից ստացված ծանոթագրերի վրա։ Խնդրում ենք մուտքագրել ձեր 7 նշանոց գործի համարը, ապա վանդականիշը։ Ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա մուտքագրեք ձեր 7 նշանոց գործի համարը, ապա վանդականիշը։ Հաջորդը, դուք պետք է մուտքագրեք ձեր գաղտնանիշը, որը ստեղծել եք գրանցման ժամանակ։ TTS-ը ձեզ հրահանգներ կտա։ Ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա մուտքագրեք ձեր 4 նշանոց գաղտնանիշը, ապա վանդականիշը։ Ձեր հաշիվ հաջողությամբ մուտք գործելուց հետո դուք կտեղափոխվեք գործողության ցանկ։ TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։
Բարի գալուստ գործողության ցանկ։ Խնդրում ենք սեղմել 1 ընթացիկ ժամացուցակներն ուսումնասիրելու և դրանց հետ կապված գործողություններ կատարելու համար։ Սեղմեք 2 նախորդ 3 ամիսների ընթացքում ձեր կողմից կատարված ժամացուցակների հաստատման և մերժման գործողություններն ուսումնասիրելու համար։ Այս տեղեկությունները նորից լսելու համար սեղմեք 7։ Այս տեսանյութի օրինակում դուք կուսումնասիրեք և գործողություն կկատարեք ձեր մատակարարի կողմից ներկայացված ընթացիկ ժամացուցակի համար։ Ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա սեղմեք 1։ Այն բանից հետո, երբ ընտրել եք ուսումնասիրել ընթացիկ ժամացուցակը և դրա վերաբերյալ գործողություն կատարել, TTS-ը ձեզ կասի հետևյալը։ Դուք ունեք ուսումնասիրման ենթակա անհատական մատակարարի նախնական ժամացուցակ IHSS ծրագրի համար։ Այս ժամացուցակը ներկայացրել է ձեր մատակարար Jane Oaktree 2019 թվականի մարտի 1-ից մինչև 2019 թվականի մարտի 15-ը ժամանակահատվածի համար։ Ընդամենը ներկայացվել է 93 ժամ և 30 րոպե։ Հաջորդը, դուք պետք է ընտրեք, թե ինչպես եք ցանկանում ուսումնասիրել և գործողություններ կատարել ժամացուցակի վերաբերյալ։ TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Սեղմեք 1 շաբաթական ընդհանուր ներկայացված ժամերն ուսումնասիրելու համար, սեղմեք 2 օրական ներկայացված ժամերը լսելու համար, սեղմեք 3 այս ժամացուցակը հաստատելու համար, սեղմեք 4 այս ժամացուցակը մերժելու և այն ձեր մատակարարին հետ վերադարձնելու համար։ Մեր օրինակում դուք ցանկանում եք ուսումնասիրել ժամացուցակը օրական ներկայացված ժամերի համար։ Քանի որ ցանկանում եք ուսումնասիրել ժամացուցակը օրական ներկայացված ժամերի համար, ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա սեղմեք 2։ Ձեր ուսումնասիրման գործընթացն ավելի պարզ հասկանալու համար, այս ցուցադրման ժամանակ առկա կլինի էլեկտրոնային ժամացուցակի վիզուալ, տեսանելի օժանդակ միջոց։ Ցուցադրման ընթացքում վիզուալ ժամացուցակը կընդգծի համապատասխան սյունակները, TTS-ի կողմից տեղեկությունները ներկայացնելուն զուգահեռ։ Մեր ցուցադրման ժամանակ դուք կուսումնասիրեք օրական ներկայացված ժամերը միայն 1 օրվա համար։ Այս օրինակում դուք առաջ կանցնեք և կուսումնասիրեք վճարման ժամանակահատվածի վերջին օրը, 2019 թվականի մարտի 15-ը։ TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Օրական ուսումնասիրման ընթացքում ցանկացած պահի սեղմեք 8 ուսումնասիրման տարբերակների ցանկ վերադառնալու համար, 2019 թվականի մարտի 15-ի համար ներկայացվել է 9 ժամ և 30 րոպե։ Ծառայությունների մատուցման սկսելու ժամը առավոտյան 8:15-ն էր, ծառայությունների մատուցման ավարտի ժամը երեկոյան 6-ն էր, և ծառայությունների մատուցման վայրը տունն էր։ Եթե դեռ օրեր կան ժամացուցակի վրա ուսումնասիրման համար, TTS-ը կանցնի հաջորդ օրվան և ձեզ հրահանգներ կտրամադրի մուտքագրման վերաբերյալ։ TTS-ը կկրկնի այս գործընթացը մինչև ժամացուցակի վրա բոլոր օրերը ուսումնասիրվեն։ Հիշեցնեն, որ այս ցուցադրման ընթացքում դուք կուսումնասիրեք այս ժամացուցակի 1 օրվա մուտքագրումը։ Այսպիսով, օրական ժամացուցակի ուսումնասիրումն ավարտված է։ TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Օրական ժամացուցակի ուսումնասիրումն ավարտված է։ Սեղմեք 1 այս ժամացուցակը հաստատելու համար, սեղմեք 2 այս ժամացուցակը մերժելու համար։ Քանի որ մուտքագրված տվյալը ճիշտ է և դուք նախընտրեցիք հաստատել ժամացուցակը, ապա ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա սեղմեք 1։ Այս տեսանյութում մի փոքր ավելի ուշ մենք կցուցադրենք, թե ինչպես մերժել ժամացուցակը։ Այն բանից հետո, երբ կընտրեք ժամացուցակի հաստատումը, TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Հաստատումն ավարտելու և այս ժամացուցակը էլեկտրոնային եղանակով ստորագրելու համար, խնդրում ենք լսել հետևյալ հաղորդագրությունը։ Ես հայտարարում եմ, որ այս ժամացուցակում ներկայացված տեղեկատվությունը ճիշտ և ճշգրիտ է։ Ես հասկանում եմ, որ կեղծ տվյալներ ներկայացնելու դեպքում, դաշնային և նահանգային օրենքների համաձայն, ես կարող եմ օրենքով հետապնդվել, և եթե խաբեության համար դատապարտվեմ, ապա իմ նկատմամբ կարող են քաղաքացիական պատժամիջոցներ կիրառվել։ Հռչակագրի հաղորդագրությունը լսելուց հետո
TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Հաստատումը վավերացնելու և այս ժամացուցակը ստորագրելու համար խնդրում ենք սեղմել 1։ Այս ժամացուցակի հաստատումը չեղարկելու համար սեղմեք 2։ Ձեր հաստատումը վավերացնելու համար ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա սեղմեք 1։ Համոզված լինելով, որ ցանկանում եք հաստատել այս ժամացուցակը, դուք պետք է այն էլեկտրոնային եղանակով ստորագրեք։ TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Ձեր 4 նշանոց գաղտնանիշը կօգտագործվի այս ժամացուցակի վրա ձեր էլեկտրոնային ստորագրությունը հաստատելու համար։ Խնդրում ենք մուտքագրել ձեր 4 նշանոց գաղտնանիշը, ապա վանդականիշը։ Ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա մուտքագրեք ձեր գաղտնանիշը, ապա վանդականիշը։ Ձեր 4 նշանոց գաղտնանիշը հաջողությամբ մուտքագրելուց հետո TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Դուք հաստատել եք այս ժամացուցակը։ Այն բանից հետո, երբ հաջողությամբ հաստատել եք ժամացուցակը, դուք կարող եք պահանջել, որ ժամացուցակի տպագիր օրինակն ուղարկվի ձեզ փոստով։ Եթե ուսումնասիրման ենթակա հավելյալ ժամացուցակներ կան, ապա TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Հաջորդ ժամացուցակն ուսումնասիրելու համար խնդրում ենք սեղմել 2։ Սակայն, եթե այլևս ուսումնասիրման ենթակա ժամացուցակներ չունեք, TTS-ը ձեզ կասի հետևյալը. Դուք այլևս ուսումնասիրման ենթակա ժամացուցակներ չունեք։ Շնորհակալություն IHSS հեռախոսային ժամացուցակի համակարգից օգտվելու համար։ Ցտեսություն։ Երբեմն անհրաժեշտ է լինում մերժել ձեր մատակարարի կողմից ներկայացված ժամացուցակը։ Այդ գործողությունը կատարելու համար եկեք հետ գնանք դեպի այն պահը, երբ դուք ավարտել եք ուսումնասիրել ժամացուցակը։ TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Օրական ժամացուցակի ուսումնասիրումն ավարտված է։ Սեղմեք 1 այս ժամացուցակը հաստատելու համար, սեղմեք 2 այս ժամացուցակը մերժելու համար։ Քանի որ ցանկանում եք մերժել ժամացուցակը, ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա սեղմեք 2։ Այն բանից հետո, երբ ընտրեցիք ժամացուցակը մերժելը, TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Այս ժամացուցակի մերժումը հաստատելու համար խնդրում ենք մուտքագրել ձեր 4 նշանոց գաղտնանիշը, ապա վանդականիշը։ Ձեր հեռախոսի ստեղնաշարի վրա մուտքագրեք ձեր գաղտնանիշը, ապա վանդականիշը։ Այն բանից հետո, երբ հաջողությամբ մուտքագրել եք ձեր գաղտնանիշը, TTS-ը ձեզ հրահանգներ կտրամադրի։ Դուք մերժել եք այս ժամացուցակը։ Ձեր մատակարարը կտեղեկացվի այդ մասին։ Խնդրում ենք քննարկել մերժման պատճառը ձեր մատակարարի հետ։ Այսքանով ավարտվում է էլեկտրոնային IC հաստատման տեղեկատվական տեսանյութը IHSS հեռախոսային ժամացուցակի համակարգի ժամացուցակների հաստատման վերաբերյալ։ Խնդրում ենք շարունակել ուսումնասիրել լրացուցիչ տեղեկատվական տեսանյութեր նշված կայքեջում, որպեսզի ավելին իմանաք IHSS հեռախոսային ժամացուցակի համակարգի մասին։